այդպիսի քնչականում մեզ տեղեկություններ ավելի շատ են։ Կարևոր չի լրատվամիջոցները թաքը հրապարակեն, թե չէ, ինձ ամենակարևորը մենակ այդ հետաքրքրում, որ ինձ ավելի շատ տեղեկատվություն տա, որովհետև ես ամեն օր պարկել քնելուց մտածում եմ, որ ինձ կսա, եթե ինչ որ բան կասա, ոչ մեկ չի ասում։ Հանգիստ իրավիճակը իմ մոտ, իմ ընտանիքի մոտ, երկու հատ երեխա ունեմ, երկուսը հենց տենում եմ, որ լացվում, ասում եմ խես լացվում, ամա խես տխում, իրանք չգիտեմ ոչ մի բան, ուղղակի խնդրում եմ, ես շատ եմ խնդրում, եթե ինչ-որ մի բան կա, կանչեք ինձ անհատական ասեք, ես ոչ մեկի չեմ ասում, ես իմանամ, որ ես հանգիստ եմ, իմ մեջ հեքնեմ, չտանջվեմ իմ հետ։ Իմ պահանջը այդ է, որ ինձ ավելի ստույգ տեղեկատվություն տան ինձ գործի առումով, արագքնություն կատարեմ ու գործի առումով ավելի շատ բան ինձ հասցնեմ։ Այսքան դժգոհ եք քնության ընթացքից, կամ ձեզ նոր տեղեկություններ չեն հաղորդել այս ընթացքում։ Չէ, դժգոհ չեմ, ուղղակի ավելի արագ եմ ուզում բացահայտվես ամեն ինչը։ Դրանից էլ ինչից եք վախենում, ինչ է դա։ Մենք վախենալու որոշում ենք։ Անհանգիստ եմ, որ ես ինձ զանգացանեմ։ Իմ ամուսինն է։ Չէ, մի դեպք թող մենք խոսի, հետո դուք խոսի։ Չէ, վախենալու ոչ մի բան չունեմ։ Ես այսօր իսկականից եմ ասում, ոչ մի բան չունեմ, ոչ մեկից չեմ վախենում։ Դի հաստատ, ուղղակի ուզում են ունի իմաստ իմանամ, ես այդ կան աղջիկն եմ, երևի ամենաշատը ինձ կհետաքրքրի, որ ինչի համար անմեղ են, իրանք ոչ մեկի ոչ մի բան չեն արել, ես հաստատ գիտեմ, միշտ բոլորը ոչ մեկ կարող ա չիմանամ, բայց ես հաստատ գիտեմ, դրա համար ինձ պետք ա, որ ես իմանամ, ինչի հենց իմ տունը, ինչի հենց իմ հարազատները, ոչ մեկից չեմ վախենում, որովհետև վախենալ ոչ մի բան չունեմ։ Ոչ մի տեղեկություն ձեզ քնության ընթացքից հայտնի չի։ Նոր մանրամասներ ավարտել։ Մեկը, որ եղել է տան եղել է, որ ընդունել են այդ տան անդամները, իսկ մյուսը եկել է 12-ից վերցած անալիզները, որ հայյան անալիզները դարձան, ինչ որ ասենք ալկոհոլի արդյունքի տակ գտնվեն կամ ծնվեն։ Ոչ մի տեղերի ոչ մի բան չի։ Ոչ մի, ասենք պարտասխանջերի պարտասխանդակ է, որ իրենք ոչ մի բան չեն օգտագործել։ Ես ցանկանում մի փոքր մասնավորեմ այս հարցը։ Ուրեմն, որպեսզի պահանջ առավել հստակվի, այնպեսի տպավորություն չստեղծվի, թե որևէ տեղեկություն մենք կարող ենք ստանալ օրենքով ու մեզ չի տրամադրվում, բացառվում է տրամադրվելը։ Այսինքն այն տեղեկատվությունը, որը օրենքով ստանալով կարգով մենք կարող ենք իմանալ, մենք բոլոր միջոցներով իմանում ենք ու նման խոչընդոտները վստահության չէ առաջացել, հարցը դրանում չէ։ Պահանջը հետևյալում է, որպեսզի առավել մաքսիմալ արագ քնություն իրականացվի, որովհետև եթե ասենք որոշ հիմնարկներ օժանդակող, ենթադրենք փորձակնություն կատարող, եթե երկու օրը նրանց համար որևէ տարբերություն մեծ չի տա, ասենք փորձակնություն կատարումը, ամեն ժամը իրավաճորդների համար խիստ էական և անհանգիստ է, այսինքն նպատակը որպեսզի այդ գործողությունները ավելի առաջացնել, մեկ և երկրորդ թե ի վերջո հասկանալ է, որ քննություն է իրականացվում, բայց տուժողների, դավաճորդների համար ոչ թե քննության ընդհանրապես պրոցեսն է կարևոր, այլ դրա բացահայտումն է, եթե իրական հանգամանքները բացահայտում։ Այսինքն այն տեղեկատվություն, որ նշվում է, որ տեղեկություն չունե, որտեղ վերջերս Գյումրիում նույնպես իրավահաջորդներից Տիկին Ռիտան նման հայտարարություն արեց, որ անգամ ես նրա տեղեկատվություն չեմ փոխանցում, դա կարծում եմ սխալ ընդամենը ձևակերպում է, որովհետև այն տեղեկատվությունը, որը որ տիրապետում եմ ես նախաքննական մարմնից, կամ տիրապետում եմ իմ մասնավոր գործողությունների արդյունքում, այսինքն ես ազդելով հենց սահման, այդ թուրքական սահման, այն հատվածը, որտեղ որ Պերմյակովին հայտնաբերել էին, ձերբակալել էին, հանդիպել, զրուցել եմ տարածքում բնակվող կամ աշխատող տարբեր մարդկանց հետ, դեպքի վայրի հարակից բնակվող անձանց հետ և նույնպես որոշակի տեղեկատվություն եմ հավաքել, և այդ տեղեկատվությունը նույնպես փոխանցվել է հարազատեն։ Այլ բանը, որ ես ինքս չունեմ այն հարցերի պատասխանները, թե իրականում ինչ դրդապատճառով, ինչու ենց հետ տունեմ,
Քանի որ չո բերնակով հետ այլանցին եղել են թե ոչ, այսինքն հարցերը պատասխանելու չունեմ, հետևաբար չեմ հավատում։ Այսքան դուք եք հաստատել դժգոհ ընթացքին։ Ընթացքը չգիտարի։ Ընթացքի հետ կապված հետևը նախանձի է։ Դժոխ կողմը բնականաբար դժգոհ է ընդհանրապես, քանի դեռ չունի բոլոր հարցերը պատասխանը։ Այսքան ինչ գործողություններ է կատարվում։ Դա մեծ հաշվով, ասենք, նախաքննական մարմնի խնդիրն է։ Բայց իրականում ի վերջո հասկանանք, թե ինչ է տեղի ունեցել։